Ինչ ընդհանրություն կարող են ունենալ ծխելը թողած կինը, Procter & Gamble ընկերության շուկայագետը և ամերիկյան ամենախոշոր ընկերության գործադիր տնօրենը։ Նրանք բոլորը հաջողության են հասել փոխելով իրենց սովորությունները։ Ինչի շնորհիվ են հաջողության հասել օլիմպիական չեմպիոն Մայքլ Ֆելպսը, Starbucks-ի գործադիր տնօրենը և Մարտին Լյութեր Քինգը։ Աշխատանքային ինչ սովորություններ են որդեգրել Սեդլբեք եկեղեցին և ամերիկյան ֆուտբոլի ազգային լիգան։ Նյու Մեգը ներկայացնում է ամերիկացի լրագրող, Պուլիցերյան մրցանակի դափնեկիր Չարլզ Դահիգի «Սովորության ուժը» համաշխարհային բեսթսելլերը։ Չարլզ Դահիգի դիտական ծնծող բացահայտումները բացատրում են, թե ինչպես են ձևավորվում մեր սովորություններն ու ինչու են փոխվում։ Ֆունդամենտալ աշխատություն, որը New York Times-ի ամենաշատ վաճառվող գրքերի ցուցակում է ավելի քան 5 տարի, և բիզնես արդյունավետության բարձրացման լավագույն գրքերի տասնյակում։ Այս գրքի հիմքում ոգևորիչ փաստ է. Եթե ուզում եք ազատվել ավելորդ քաշից, դասյարակել բացառիկ երեխաներ, դառնալ ավելի արդյունավետ, հիմնել նորարար ընկերություն, սկսել քաղաքացիական շարժում և հասնել հաջողության, բացահայտեք ձեր սովորությունների թաքուն մեխանիզմը։ Չարլզ Դահիգ, «Սովորության ուժը», գրքի գլխավոր հովանավոր Digitain։